Բարև, հայր ջան։ Բանից դուրս կու գար, սկամ մանրամասը բացատրելով, սխեման ցույց տալով ու բացատրելով ամենապարզ ձևերով, մարդիկ կան, որ պրոստը մեզ նայել են, բայց չեն հասկացել լրիվ էս նպատակն ու իմաստը էս ծրագրի, հանրային կլոր սեղանի։ Նորից էլի կրենք լավ կեղնի էս ուժին միանալ, էն ուժին միանալ, կամ մնիկ վատն է, կնիկ լավն է, կամ դուք որ ուժին բան կենեք, հասկնաք կը։ Ինչ կապ ունի, այսպես բացատրեմ, լավ։ Ինչ կապ ունի, ասենք, թեկուզ ես հիմի ներկայիս արդեն հեչ մե ուժին է վստահ չեմ, քաղաքական ուժին։ Հեչ մեկին է վստահ չեմ։ Բայց ասենք, վերցնենք, ասենք, խոսքի, էս ինչ մե ուժի վրա ես որոշ վստահ եմ, այդ ուժի անունը տամ։ Ինչ կապ ունի։ Կապ չունի, ես որի վրա վստահ եմ կամ վստահ չեմ, կամ դու որի վրա վստահ ես, էս ձև բերեք հաշվենք։ Ախպեր, դոր համար էս ծրագիրը էս ձևի ազնիվ բնույթով, որ նայեք, ասենք, խոսքի դու ինչ որ ուժի հետևորդ ես, վստահ, բայց լրիվ 100% վստահ անհնար է եղնել, որովհետև գնա այնքան խարդախ ուժեր կան, որ վստահ սիրուն ձևի վստահություն կմտնին, որ հեչ չես է կասկածել, որ դոնք ինչ են, ինչ որ Նիկոլը, օրինակի համար, չէ՞։ Սաղն է պոլնի խոտ վստահ են Նիկոլին։ Հա, դաժե Նիկոլի անցյալը գիտեցողներն են, մամենտում կաց-կացի տակ ընկան, դե չէ, մեկ էլ կարող է, անգամ Նիկոլը նորմալի մարդ եղնի դառնա, փոխված եղնի, ճիշտ բաներ են, ու այդ ձևի, կարոչե։ Հա, մի ինչ կապ ունի, դոր համար էս ծրագրի իմաստը էն է, որ մենք քաղաքական ուժերին, ինչքան էլ որ քունտրաստ է, սիրես, վստահես, էլի 100% չպիտի վստահես։ Դու կուզես իմանաս, որն է ճիշտ, իրա, ասենք, քարոզները ճիշտ են կամ ինքը կարող է իրականում սխալ քարոզ է տարել, սխալ ծրագրեր ունի բաներած, դու, ասենք, քեզ համար էլ է, չէ՞, դու հետաքրքիր, որ իմանաս ինչքանով է իրա ծրագիրը, իրա քարոզները ճիշտ, ազնիվ խոսնե մեկ կողմ տնենք։ Իրա կարող է ինքն է սխալ ծրագրերով, բաներով կուզե իշխանության գա, որ նորադի անհնար է, ասենք, խոսքի բան անել, իրականացնել եւ այլն, հասկնաք, քանի որ, ասենք, դուք չգիտեք բանի, այդ օրենքներն ու բաները։ Հա։ Հիմի պիտի այդ ձևի մի մոմենտը, մանավանդ այն խոսքս բան կենե, վերաբերեք այն մարդկանց, ովքեր որ բանի ցավ ունին, կուսակցած ցավ ունին, հասկնաք, կպած են կուսակցություններից ու փոխ չեն կրնական, որ կսես ան, լսենք, բայց հասկնանք, որ ճիշտը սիկ է, էս ձև է, սիկ փրկության ճամփեն է ազնիվ ձևի, բայց էլի չեն կրնա փոքան իրանց կուսակցություններից որ միանան, այ այդքան որ ազնիվ կուսակցություն է, այդ քու ընտրած կուսակցությունը, ես էլի կրկնեմ, սա կուսակցություններն են, սաղն են, շատերը արդեն խաբար են այս ծրագրից, հասկացեք։ Նիկ նայեք, որ այստեղ բաժանորդագրվածների քանակը քիչ է, բան է, առաջ հեշտին ոնց անգլերեն արդեն գնացը շատերը հասել է այս ծրագրի բանը, հասկնաք։ Բայց հələ մինչև հիմի հեչ մեկը ձեն չեն հանել, հա, այս ձևի ծրագիրով պետք է հիմի երկիրը փրկել, հավաքվենք հանրային սեղանի առջև, նստենք, քննարկենք, ամեկից ծրագրերը սխալ աստրանյատ ենք, բերենք մեջ ճիշտ, չկա, տեսնիքը, ձեն հեչ մեկը էլ ձեն չեն հանել, ճիշտ է, բաներները վերած, ասենք, կան ուժեր, որ արդեն բան, հայտարարենք, որ ընտրություններով անհնար է, բան անել, ռեժիմափոխություն, բայց էլ այս ծրագրի մոմենտը հեչ մեկը չեն բաները, հենց էս են կան խոսքի, թող իրանք իրանցով կոչենեն, իրանք իրանցով, իրանց կոչենելով արդեն ստեղծվի այդ հանրային սեղանը, անպայման չէ սալիկի մոմենտով, հասկնաք, այս ճիշտ բան կսեմ, թե չէ, բայց չեն են, դրա համար այս սալիկը արդեն պետք է որ պայքարե ու կողքից էլ ավելի կեղնի, ով որ, ասենք, խոսքի էլի, կսեմ, հնարավորություն ունի ալիք բացելու, այս գաղափարը առաջ տանելու այս ծրագիրը, հասկնաք, որ բերվի այդ քաղաքական ուժերին, նստեցվի հանրային կլոր սեղանի առջև, իրանց համախմբել, այդ, այսինքն որ իրանք որ նստան, սխալն ու սուտը մակրվավ, ու իրանք է կուկան արդեն մեկ գաղափարի, եղավ որ իրանք դաժե չուզենալով է արդեն կհամախմբվին, հասկնաք, մի մեկ քիչ հետո էդի բանը ցույց կտամ սխեման ինչ ձևի։ Իրանք որ համախմբվան, արդեն այդ ժողովուրդն է կհամախմբվի։ Մի սիկ է կարևոր, տեսեք, կուսակցություններից ան տեսնիքը, կուսակցություններից դուք սկան վաղ կպած մնացել եք, ձեր կուսակցությունների նախագահին առաջարկեք, սեք որ անես ծրագրով է պետք է մի բան անել, սկան տարի հանրահավաքներ բան ու հեչ մի բանին չհասանք, տեսնիքը ժողովուրդը չի կա այդ քանակով ձեր կուսակցության հանրահավաքներին, որ կնանաք ռեժիմափոխություն անել եւ այլն։ Դե ուրեմն, որ իրանք չեն ուզել, սա ուրեմն, всё, թքած, ինչ որ ես, ասենք, խոսքի առաջ ես է, ասենք, բան կենեի, տո Շիրինյան, տո այն Արամ Սարգսյան էր, հետեն տես, ու այդ ընթացքում Բևեռ էր եւ այլն, բայց հետեն ամեկի կողմից տեսա թերությունները են Շիրինյանում բանը, նախ արդեն հասկանալի է ով է Արամ Սարգսյանը, вообще դոնք նիկոլական են տարած։ Ու ասենք խոսքի, թե Բևեռի մոմենտով, Բևեռի մոմենտով է բաներ կար, որ ես իրան որպես ասենք համակիր, իրավունք ունեի առաջարկեի, պահանջեի, բայց չերեցին ճիշտ բաները, օրակարգեր ճիշտ քայլերը, չերեցին, ես է արդեն ինձ կարևոր չէ անձը կամ կուսակցությունը, ինձ գաղափարն է կարևոր, ճիշտ է, հիմի մեզ պետք է ես գտնեմ որ առաջ երթին ինչ օրակարգել որ այնելու եղնենք, քանի որ հեչ մեկ կուսակցություն այդքան քանակ չի կրնա ժողովուրդ հավաքի օրա սարկեն բանը, ռեժիմափոխությունը։ Դոր համար ազգին առաջ երթին համախմբել է պետք։ Համախմբել է պետք, առաջի քայլը հենց էդիկ է, ուրիշ ձևի գիտեք թե չէ։ Ես ճիշտ չեմ սե հերթականությունը։ Առաջի քայլը ազգին համախմբել է պետք։ Հա, ազգին համախմբել է պետք, հետո նոր մնացած օրակարգերը, այնտեղ հեղափոխություն, ռեժիմափոխություն եւ այլն, հետո այդ իրանց մշակած ծրագրերով կառավարություն ստեղծվի, այդ վաղ նոր արդեն մեկ էլ հարցերը կլուծվի։ Հա, ճիշտ բան չեմ սե։ Ահա։ Հիմի նորից էլի կրկնեմ, որ ժողովուրդ ջան, ինձ այդ բաները մի դրեք դեմս, չէ, ես հեչ մեկին հետ չեմ ասե գնացեք, միացեք, ընիկ լավն է, ընիկ վատն է։ Հա, ասենք ճիշտ բաներ օրա կսե, հա, ասենք խոսքի, ես Կարեն Արայանի բանի վերածնունդի շարժումին, ասեցի, հա, ստացված ստացվի, որ ստացվի լավ է։ Բայց դե անա, չգիտեմ, ես կան քանակ ինքը կրնա հավաքի, մի անգամ փորձեց չստացավ, չգիտեմ, մի էլի կստացվի դե չէ, բայց հավատալու բան չէ, ես հա, ճիշտ բան է, գնացեք, մասնակցեք, կամ ցանկացած ուժ ճիշտ ծրագիր, ճիշտ օրակարգ է, պետք է տալ աջակցել, սխալ բաներն է, երթալ դեմերին, երեսներին ծեպել, որ անես բանը սխալ կսես եւ այլն։ Հասկացա՞ք, այդքան բանը, մի ստից ազնիվ, լավ ծրագիր, չգիտեմ, չկա, հեչ մեկը լսկան վաղ տլը չի առաջարկե, հասկնաք, չեն առաջարկի։ Կա է ծրագիրը պատրաստի դիա, չեն ուզե իրանք կիրառել։ Հա մեկը փորով վրա են ընկել, կուզեն օրա իրանցով, մես որ կան իշխանության մենակ իրանցով եղնեն, ասենք խոսքի օրա հավաքվին տարբեր քաղաքական ուժերով, չէ, ռեժիմափոխություն երեցին, այս ամեկը պիտի, ասենք իրանց պաշտոն ունենան, հասկնաք, պաշտոնի կռիվ կեշտա։ Ու իրանք չեն ուզե, հեչ մեկը, հեչ մեկը հետ կիսվին երևի, չեմ հասկնա։ Բայց որ հիմի մենք որ երեցինք, հասկնաք, այդ ձևի։ Արդեն իրանք ուզած չուզած արդեն տեսնին, որ էլ ուրիշ վիխը չկա, ժողովուրդը հասկացել է, որն է ճիշտը, համախմբվել է, պահանջել է, հասկնաք, իրանք արդեն ուզած չուզած պիտի յոլա երթան իրար հետ համախմբվին, ու այդ վաղ կառավարություն ու կեղնի արդեն, ասենք խոսքի, ժողովուրդի խիստ հսկողության տակ, որ հանկարծ էլ ուրիշ ձևի բաներ չեն են, հասկնաք, ինչ որ Նիկոլի վախտով եղավ, ու մնագը իրանք հսկողության տակ, որ ասենք այնպես նա ես այն ռոլիկի մեջ էլ էլի դիք նշել էի, որ ստեղծվի այնպես օրգանիզացիա ձև, որ ոստիկանությունը вообще պիտի չբաներ է, չենթարկվի ասենք իշխանությանը, այլ այդ ժողովրդի ժողովրդային օրգանիզացիա, ժողովրդին պիտի ենթարկվի։ Հանկարծ իշխանությունը վատ բաներով ժողովուրդը պահանջեց, պիտի իրանք ձերբակալեն այդ իշխանությանը։ Այդ ձևի մոմենտներ, օրենքները պետք ստեղծել են էլ, որ այդ ձևի հսկողության տակ պահվի իշխանությանը, հասկնաք, որ իրանք ենքան որ այդ մթնոլորտը դժվար արդեն ուզենան, տեսան որ ընկել են այնպես ճանկերի մեջ, ասենք խոսքի ազատ բարախատ չէ, որ գնացեք ընտրել ենք, ինչ ենեք չենեք։ Պիտի պահվի հսկողության տակ, հասկնաք, որ հետո սպես նա բաներ առաջ չկանգնեցվի։ Սկան բանը, ու հիմի այդ ավանդաբար մի հատ նորից էլի այդ սխեման տնեմ կա, տեսեք, որ հասկնաք ու տարածեք, նայեք, բաներ կա կնա, ասենք մոռացա ասեի, ավելցնեի, օրինակ անցած ռոլիկի մեջ ասեցի, որ բանը, բաժանորդագրվեք, բաժանորդագրվելը ինչու համար է, ու սկսեցի թեմայի չեղմա ու այդպես էլ չէի բացատրել, որ այդ բաժանորդագրվելը, ասենք, խոսքի նոր համար է, որ դուք որ կբաժանորդագրվեք, տեսնիք ինչքան այս ձեր գաղափարին է միացել։ Սիկ ձեր գաղափարն օր միացում համախմբում ազգին, հասկնաք, որ միացավ համախմբավ ազգը, արդեն սա օրակարգերը արդեն հնարավոր կեղնի հանգիստ են էլ, որ ոստիկաններն էլ չեն կրնանա խանգարել, հասկնաք, այդ ճիշտ բան կսեմ, հա, հիմի այդ մոմենտը որ բաժանորդագրվի կա համ բանը կուժեղնա, ասենք խոսքի տես, այս ալիքը ուժը կուժեղնա, համ է դուք կտեսնեք ինչքան է ձեզի միացել, հասկնաք, այս գաղափարին, այստեղ որտեվ համ է քանակը պետք է որ հավաքել շատ քանակ, որ տեսնիք այսօրվարով հələ հեչ մեկի ձենը քաղաքական ուժերի ձենը դու չի կարելի որ սպասենք թափ դառնի դե չէ, հասկացաք։ Իրանք նախ սաղն է գիտեն, բայց ձեն չեն անել, թաքցված պահենք, չես հասկանա թե իրանց այդ ամբիցիաներից է, թե ասենք ռեժիմի ճնշումից, ռեժիմն է կնա վախեցել որ հանկարծ այս ծրագիրը չկիրառեք, միայն կրնաք ճվակ համախմբել է պետք, բայց հանկարծ ծրագիր չկիրառեք եւ այլն։ Ու հիմա շատ ծավս ենք խոսքի այս ծրագրի բաժանորդագրվածների քանակը, արդեն դուք գիտեք, արդեն հանգիստ կերնի իրանց Սաղին ոտի հանել, կլոր սեղանի առջև նստեցնել։ Ասենք, даже ինչ կա, երևի մեր 5000 բաժանորդագիր եղն է, արդեն այդ 5000-ով է կարելի արդեն բան անել, իրանց տեղերից շարժվել, իրանց էլ որ համախմբվավ, արդեն այդ վաղ ժողովուրդը համախմբվի, արդեն հնարավոր է միլիոնի չափ ժողովուրդ համախմբվի, հասկնաք, միացում ու այդ վաղ հանգիստ կարելի է հեղափոխություն, հանգիստ ռեժիմափոխություն անել։ Ու տարածեք, ու եւ այդ ձևի, հիմա դիտենք այդ բանը, սխեման էլ ավանդաբար, ու տարածեք ու բաժանորդագրվեք։ Ան, հիմա նայեք, սկսենք ժողովուրդի հետ կլոր սեղանը, հանրային կլոր սեղանը, այսինքն ժողովուրդի կլոր սեղանը, ասենք դատավորն է, ինչ-որ դատարան։ Նայեք, այս բաժակների վերեկն է գրած է Հայրիկյան, Գուրգեն Սիմոնյան, Լույսի բանակ է, ու տես տարբեր ուժեր են, էլի, ԱԺ բևեռ է, ԴՕԳ է։ Նայ, իրանք պիտի ինչ որ ունին, ամեն ինչ, ինչ որ ծրագրեր ունին, կան ստեղ, սաղ ամեն ինչ ասեն, ապացուցեն, որը ռսամետ է, չէ, ասենք, որը թուրքամետ, որը արևմտամետ ու տարբեր ձևի, իրանք պիտի կան ստեղ, իրանք ճիշտ ստեղ ապացուցեն։ Ոչ թե ասենք իրանց բաներից, ալիքներից, ելին, ասեն, չգիտես, որն է սխալը, որն է սուտը, ժողովուրդը չեն հասկանա, հասկանաք կա։ Ու այդ ձևի ստեղ ամեն ինչը պիտի ապացուցեն։ Համարյա մի տեսակ բանավեճի տեսք ունենա, ստեղ որոշվի կա։ Որոշվի կա, ստեղ իրանք բան կենեն, ասենք խոսքի, զտեն կքննարկեն, զտեն, որ ծրագիրն է, ասենք, պիտի օգտագործվի, չէ, ասենք։ Ու մոտավորապես կրնա սկզբից եղնի մեր երեք ձևի վարիանտ, դիք դրվի կա YouTube ալիքով բան կա, չէ, տեղ կա, տեսնա որ դնենք կա բանի, քվեարկումի։ Ժողովուրդը քվեարկե, հասկացա՞ք։ Ժողովուրդը կքվեարկե, որ վարիանտը երեքից, ասենք առաջի տուրի մեջ է, մե վարիանտը դուրս կչրտվի, չէ, հետո կերտա երկրորդ տուր, երկրորդ տուրին նոր արդեն այդ երկուսից մեկը կընտրվի, դրվի կա դեմերը կսյան։ Էս ենք, մենք էս կուզենք, էս ծրագրով։ Հասկացա՞ք։ Այդ ձևի արդեն հիմի որն էլ որ դաժե չուզե, ուզած չուզած, ինքը որ խաղից դուրս չմնա, այս քաղաքական ուժերը, արդեն ուզած չուզած, պիտի իրանք արդեն ընդունեն ժողովուրդի կամքը, հասկացա՞ք, չէ։ Նայեք, ինչքան ազնիվ վարիանտ կսեմ, չէ։ Ինչ որ այան, մեկը կսե ռուսն է մեր բարեկամը, մեկը կսե նիկ է մեր բարեկամը, մեկը են ձևի, ամեկը իրա կողմը գցակ, են բանի պես, ոտանավոր պես, խեց գետինը, գայլաց ու գորակա այդ ձևի։ Բայց ստեղ արդեն այդ բանը չի անցնի, հասկացա՞ք, չէ։ Այդ բանը չի անցնի, արդեն ուզած չուզած իրանք պիտի բան եղնին։ Ու հետո այդ ձևի մենք բան կենենք կառավարություն։ Մի այդ ուժերը արդեն իրանք, ասենք խոսքի, որը չի մնա ստեղ, թողնի հեռանա, որն էլ օրա կմնա, ու դուք կմնան կառավարության մեջ այդ ուժերը։ Հասկացա՞ք։ Որն էլ օրա չի մնա, ուրեմն դուք դավաճան ուժեր են, այսինքն սխալ բան են, իրանք ուզեց առաջարկել դավաճանական։ Չի ընդունվե, իրանք չեն կրնա այդպես մնա, հեչ է մնան, ավելի լավ, թող թողնին երթան, մեզ պետք է օրա ճիշտ ծրագրերը, ճիշտ հայամետ բաները, ծրագրերը մնա, հասկացա՞ք, չէ։ Հիմի նայեք, այդպես որ եղավ, արդեն կուկան սաղ մեկ գաղափարի ստեղ։ Կուկան մեկ գաղափարի, արդեն ստեղ խաբել չի եղնի։ Ես 100% գիտեմ, որ սենք կան, թողը մեկ է պարոն Հայրիկյանը իրար հետ թշնամի են։ Բայց սենք սոր խաբածը սիկ կբռնե, չի թողնի սուտ բան սե խաբե, են որ խաբածն են ապացուցե, հասկացա՞ք։ Այդ ձևի ստեղ սուտը կվերանա։ Ու արդեն մակրվա վրա արդեն իրանք ուզած չուզած արդեն կհամախմբվին։ Իրանք որ համախմբվան, հաշվեք, ասենք ամեն ուժի հետևից բան ա եղած, չէ, համակիրներ ունի ամեն ուժը իրանց քանակով։ Մեկը ասենք խոսքի 5000, մեկը 10000, մեկը 3000, մեկը 30 40 հազար է ձևի։ Այդ մնացած ուժերի ծաղ այդ համակիրները արդեն նույնպես համախմբին այդ մեկ գաղափարի։ Հասկացա՞ք։ Եղավ որ համախմբման։ Ինչ որ ասենք խոսքի կան օրա ուժեր օրա թողին հեռացան, չէ, ասենք, որոնք որ խաչտախ ուժեր կամ չեկան մասնակցին նույնիսկ։ Այս բանը ժողովուրդը արդեն տեսնի կը, այդ ոնց համակիրները որ իրանց ընտրած կուսակցությունը չի եկել այստեղ մասնակցել։ Զգան որ ստեղ է ճիշտը, միակ ճիշտը ստեղ է։ Իրանք է արդեն նրանց փրախեն ու կան ստեղ կմիանան։ Դիք այդ ձև է, դիք բնազդային էլ է դաժե։ Իրանք որ տեսան որ արդեն ստեղ շատ է ու հասկանան որ որտեղ է ճիշտը, հասկացա՞ք։ Ու կան կմիանան ստեղ ժողովուրդին լրիվ այդ բաները, համակիրները։ Ու այն մնացած ասենք խոսքի մե 50%-ն էլ օրակսեմ հեչ մեկին համակիր չեն ու հետաքրքիր չեն, արդեն հույսերը կտրել են, հավատները կտրելուց հույսերը կտրել չեն զբաղվեց հարցերով բան, դոնցից մեկ 25%-ն է, ասենք խոսքի թողեղնի անտարբեր մենակ ուտելու համար կաբրին է դե, բայց մնացած են 25%-ն է, 100% բան են, զբաղվում են, բայց օրա հույսերը կտրած էլ չեն բաները, տեսան որ սպես բան կա արդեն, հասկացա՞ք, այս ձևի ճշմարիտ ազնիվ բան կա։ Իրանք եք սկսեն արդեն միանալ այս շարժումին։ Հասկացա՞ք, այդ վաղ արդեն կրնա միլիոններ արդեն համախմբվի, հասկացա՞ք, միլիոններ, դաժե սպյուրքից է, դասից է, սաղ արդեն ով որ հայրենասեր է, կմիանա, դաժե նույնիսկ ելին կուկան Հայաստան, ես էլ հետը։ Ահա, սկան բանը, մի սկան բանը, լրիվ արդեն պարզ հասկացաք, չէ՞, ինչ կայֆ ազնիվ ձևի, շատ ցենտր ձևի, որ ու հնարավոր ձևն է ամենա, ու որ նորա համախմբեկը ժողովուրդին։ Հասկացաք։ Սկան բանը, դե ուշադիր նայեք։ Ահա, սա մի լրիվ հասկացաք, համոզվաք, որ ամենաճիշտ ձևն է համախմբելու ժողովրդին միացնելու։ Ու խոսքս է հիմա մի հատ էլ կվերաբերվեն կուսակցակիրներին, կուսակցազոմբի տեսածներին, էլի, առանց նեղենալու, ասենք ճիշտ բառ է ձևի, որ զոմբիացվել է կուսակցությունների ցեղը։ Ու մտածեք, մտածեք, ես ճիշտ բան կասեմ, դե չէ։ Եթե ձեր կուսակցությունների նախագահներն որ այդքան ազնիվ են, ինչի կսպասեն, որ անպայման էս նայենք, սպասենք էս բանը, բաժանորդագրողները պիտի շատնան, դե չէ, նոր որ հետո շարժվին տեղերից։ Թող հիմի էլ, թող այդքան որ ազնիվ են, հիմի նախադու առաջ գցեին իրանց, ընդ ճիշտ ծրագիր է։ Ստից էլ ուրիշ ձևի չկա, հիմի այսօրվարով ժողովրդին, ազգին համախմբել ու իշխանափոխություն անել հեղափոխությամբ։ Թող տեղերից շարժվին, մենակ սա դե ձևեր կենեն, խաբեն, կես էլ ձեն չեն անե, այն ծախվածները խաբեն ժողովրդին բանի ընտրությունների մոմենտով, բան, որ նոր անհնար է ընտրությունների մոմենտով։ Սա ինչ է, նայեք, ժողովուրդ ջան, այս ձևի ընդիշ իդեալնի կատարելագործված ծրագիր հեչ կա, գոյություն ունի, ով է առաջարկել, որ ազգին համախմբել։ Հնարավոր վարիանտ, որ հնարավոր է այս ձև ազգին համախմբել, ճիշտ է։ Մենակ այս ձևի պիտի կուսակցություններից փոխվի, ժողովրդին բերվի, այս ծրագրին միացվի, որ այդ համախմբի ժողովուրդը։ Ոչ այն կուսակցության տակը մտնի, ոչ այն կուսակցության, այլ ժողովրդին համախմբի, կուսակցություններին է բերվեցի կողքի ժողովրդի տակը, ժողովրդին ծառայեն, ոչ թե ժողովուրդը կուսակցություններին ծառայի։ Ու նայեք, էլի կսեմ, բաժանորդագրվեք, տարածեք, ինչքան շատ տարածեք, այնքան լավ կեղվի, ինչքան արագ ձևի։ Ու ասենք նայեք, որ դե լորա հասկացել եք արդեն, այս բացատրություններս նպատակ է ծրագրի, մարդիկ եկան կնկարաշեն էլի նույն ձևի օր էլի անհասկանալի չմնա, մի հատ դուք է ձեր բառերով բացատրեք, որոնք էլ որ ասենք կարող է միանգամից չհասկանան էլ էսի ծրագրի իմաստը, ծրագրի բացատրությունը ինչ ձևի է։ Դուք է ձեր բառերով էլի կողքը բոլորը բացատրեք մարդկանց։